Sleeping nights without you, with shadows on the wall. My mind is running wild, trying hard not to fall. You tell me that you love me, but say I'm just a friend. My heart is broken up into pieces, cause I know. Ինչլավ արեց ինձ, որ այստեղ եկանք։ Ջուրը հանգստացնում է, չէ՞։ Հա, շատ լավ է։ Հատկապես այսօր, այնքան ծանր օր եմ ունեցել։ Ինչի՞, չես ուզում պատմես։ Ինչ պատմեմ, երեք հատ ստուգարք եմ հանձնել։ Երեք հատ ստուգարք։ Մեկը երկրաչափությունից։ Չեմ պատկերացնում։ Հա, բարդ առարկա է։ Ինչ էլ մասնագիտություն ես ընտրել։ Շատ եմ սիրում գծագրել։ Իսկ մյուսը գիտես ինչն էր։ Ինչ է։ Հիդրավլիկա։ Այն երրորդը պետք չի, մի ասա։ Ինչի՞։ Որտեւ ես բաներ ես ասում, քեզ ոչ թե ստեղ, այլ ծաղկաձոր դիլիջան կամ ջերմուկ պետք է տանեմ։ Գիտես մեծ հաջույքով կգայի։ Ան։ Հեսա վերջի զանգ, քնություններ, ամեն ինչ վերջացնեմ ու ազատ եմ։ Արի մի երկու օրով ես ու դու գնանք ծաղկաձոր։ Կոթափոխվենք, հանգստանանք։ Չէ, ծաղկաձոր չեմ կարող գալ, բայց գիտես այստեղ էլ լավ հանգստացանք։ Լրիվ հոգնածությունս անցավ։ Լուրջ։ Լուրջ։ Դա մի քիչ պատմի, տեսնեմ քեզ մոտ ինչ կա։ Որտեղ եք հասել։ Դե մենք այսօր փորձ արեցինք, սցենարը մի քիչ փոփոխեցինք, առավոտյան էլի կփորձենք։ Ես գալու եմ, չէ՞, վերջի զանգի։ Ես կլարում եմ։ Ինչի՞։ Դե պատկերացնում ես, դու դալիճում, ես բեմի վրա։ Հաստատ կխառնեմ ու ոչ մի բան չեմ կարող ասել։ Փաստորեն չես ուզում, որ ես գամ։ Ոչ թե չեմ ուզում, այլ շատ եմ ուզում։ Բայց ես չեմ կարող գալ։ Ինչի՞։ Մոռանում ես, որ Մաշայի վերջի զանգն էլա։ Իսկ եթե ես չգնամ, չգիտեմ ինչ կկատարվի։ Պարզա։ Բայց դե ես այդ օրը քեզ անպայման կշնորհավոր եմ։ Չեմ պատկերացնում, գիտես, միշտ թվում է երազը։ Ոնց կլինի, մյուս տարի դասի չգնամ։ Դպրոցական տարիները շատ քաղցրա, վառ հիշողություններով։ Իսկ ինստիտուտում արդեն ամեն ինչ այլ է։ Ինքան երկար ենք այդ օրվան սպասել։ Հա, երկար եք սպասել, բայց այնքան շուտ է անցնելու։ Տենց է, չէ, մի որ ինչ-որ բանի շատ է սպասում, հենց արագ է անցնում։ Հա, ես իմ վերջին զանգից ոչ մի բան չեմ հիշում։ Շատ լարված էիր։ Դե դասարանս այդքան էլ լավը չէր, ամեն մեկը իրա համար, ու վերջի զանգն էլ այդպես անցավ։ Կհավատաս, վերջին զանգին մեր դասարանի տղաները բլոտ էին խաղում։ Հեն ասել, ավել քեֆ է կարել։ Հա, չակերտավոր։ Դե ինչ, ոտքերդ հանգստացան։ Հա։ Շարունակենք վարել։ Մամ, գիտես մեր խրովկան մուկիկը էլ նեղացած չի։ Յուլ ջան, դու ինձ անձ նեղացել ես։ Չէ, չեմ նեղացել, ուղղակի իմ պապային էի ուսում։ Յուլ Մամ ջան, ինչ կտաս ես ու Յուլյան ուտենք։ Գնանք միասին խոհանոց կմտածենք։ Կոհար ճոճա, ես քեզ շատ եմ սիրում, բայց Լևոնին ավելի շատ։ Ես էլ քեզ եմ սիրում։ Իհարկե Լևոնին պետք է սիրես, Լևոնը քո եղբայրն է, դուք իրար պետք է շատ շատ սիրեք։ Գնանք խոհանոց։ Լևոն, բա դու չես գալու։ Գալու եմ, դու գնաս, ես կգամ Յուլ ջան։ Ալո։ Ինկեր Աշոտ։ Ա, Լևոն ջան։ Ոչ, չեմ խանգարում, ազբաղված չեք։ Չէ, չէ տղա ջան, ինչ խանգարելու մասին է խոսքը։ Ինչ կա։ Այսօր քան ինչի մոտ էի գնացել։ Ա, հետո։ Արցեցի, ինչ կա Ալբերտի գործից։ Նորություն կա։ Չէ, դեռ ոչ մի բան չկա։ Բայց քան ինչի մոտ շատ տարօրինակ հարց տվեց։ Ինչ ասես։
Հարցրես Դիլիջանում բարեկամ ունենք թե չէ։ Չէ, տղա ջան, չէ, ոնց որ ինչքան գիտեմ չէ, չունեք։ Հենց տարօրինակ այս ամեն չէ, ընկերաշուտ։ Լավ, ես էլ այսօր մի հատ կգնամ քննիչի մոտ։ Բայց հենց դու ասա, գնացի՞ր փաստաբանի մոտ։ Հա, առավոտյան Արմանի հետ գնացել էինք այնտեղ, ասաց որ հայցով պիտի դատարան դիմի։ Չգիտես ինչ արա։ Դեռ չէ, ինքը ասաց կզանգի։ Դե եթե չզանգի, կսպասես առավոտյան օր կզանգես։ Լավ, ընկերաշուտ։ Դե կապի մեջ։ Մեղվ։ Մերի ջան, բա դոստարաղի չես անում։ Եկել ենք սրճարա։ Հա, շատ լավ է կարել, որ եկել եք։ Բա դոստով աճես, արի նստի մեզ հետ, մի բան կուտես, արի։ Չէ, պապան ենքան բաներ, արը չկարացում կուտեինք։ Պապան։ Հա, դուք իրոր չեք տեսել։ Ինչի քո պապան ստաղա։ Պա ծաղալի է, իրար մոտ եք նստել ու իրար չեք տեսնում։ Ոնց ես էլ։ Արդեն վատ եմ։ Սե, դու ուզում ես գնաս։ Բարև ձեզ։ Բարև երեխեք։ Լավ ես, Մարջան։ Հա, Բարամը ձեր հետ չի։ Չէ, չէ եկել Արամը։ Կներեք մեր հաշիվը կբերեք։ Գնացեք, երեխեք, գնացեք ով։ Ճիշտ եք։ Սպասի, Սեթ։ Սմբատ, դուր հաշիվը ես շտապում եմ։ Հաշիվը արդեն վճարված է։ Միլենա, գնացինք։ Սետ խնդրում եմ, մի գնացա։ Շնորհակալություն, ես շտապում եմ։ Լավ մնա։ Հաջողություն։ Ժաննա, Ժաննա! Հացը դնեմ։ Չէ, Գևորգը ուրա չկա, հացեցի չէ, հենց որ գա, ասա թոգա ինձ մոտ։ Հա, բայց Գևորգը դեռ չի եկել։ Չի եկել։ Չէ։ Լիզան էլ։ Լիզան էլ չի եկել։ Ձեզ ինչ-որ բան պետք է, ինչ-որ բան բերեմ։ Չէ, պետ չի։ Կուզեք զանգեմ։ Արդեն զանգում եմ։